Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, եթերում բաց սենյակն է, այսօրվա օրը բարի է, քանի որ արդեն իսկ բացվել է եւ բաց սենյակի ձեզ մեծ սիրով ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս, արգելի հեռուստադիտողներ, ես էլ եմ միանում իմ գործընկերու մաղթանքներին եւ ասում ենք թող առավոտը բարի լինի, իհարկե գառնանային, որովհետեւ արդեն գարունը լի արժեք, արդեն կարելի ասել մտել է իր իրավիճակների մեջ։ Եվս մեկ անգամ բարի լույս եւ հաճելի առավոտ են։ Այո, եւ Winston Churchill-ը հարգելի դերս մեզ է առաջարկել, եթե դուքերի միշակ, որը լսելով դուք ձեր օր շատ ավելի լավ կսկսեք, քան մնացած օրերը, եւ այսպես Winston Churchill-ն ասում է, եթե դուք ձեր օրը սկսում եք առանց կոֆեինի, եթե դուք միշտ կարող եք լինել կյանքով լի եւ ուշադրություն չդարձնել բոլոր ցավերին եւ անհաջողությունների վրա, եթե դուք կարող եք զերծ մնալ բողոքներից, եթե դուք ներում եք ձեր սիրելիին այն պատճառով, որ նա ձեզ այդ օրը չի կարողացել ժամանակ հատկացնել, ցնել եւ եթե դուք այդ ամեն ինչից կռիվներ չեք սարքում, եթե դուք կարող եք շնորհակալ լինել Աստծուն նրա համար, որ յուրաքանչյուր օր ունեք ուտելիք, եթե դուք Թաթուլ շարունակիր, եթե դուք հարգելի բարեկամներ, ձեր աղքատ ընկերոջը վերաբերում եք այնպես ինչպես հարուստներին, եթե դուք կարող եք ապրել առանց ստի եւ խափեության, եթե դուք կարող եք սթրեսի դեմ պայքարել առանց դեղերի, եթե դուք կարող եք թուլանալ առանց ալկոհոլի, եթե դուք կարող եք քնել առանց դեղահաբերի, եթե դուք կարող եք հաստատակամորեն ասել եւ խտրականություն չդնել առանց մաշկի, գույնի, ռասայի, ազգության պատկանելության, ապա դուք հասել եք այն զարգացվածության, հարգելի բարեկամներ, ինչպես Վինստոն Չերչիլն ասում, նա ասում է այդ ամեն ինչը այդ զարգացած նա համատում է նաև շան հետ։ Ձեր ունեցած այդ եսի, հա, զարգացածյանը, ուրեմն դուք հասել եք այն զարգացածյանը, ինչը պետք է հենց լիներ ձեր ցանկացած մարդը։ Այնպես որ սրանք կարելի ասել նաև ինչու՞ չէ, նաև այն պատվիրանների նման ինչ որ երևույթներ, որոնք կարող ենք համեմատել եւ ավելի այսպես փակիցները բացանք քրիստոնեության 10 պատվիրանների հետ, որոնք այսպես նորից Վինստոն Չերչիլը ավելի մանրամասն։ Եվ ինչու է հատկապես Վինստոն Չերչիլը այդ համեմատությունը անցկացրել շան հետ, հարգելի դերս, քանի որ դա վերցրել է շներից դրանց լավագույն հատկանիշները, հատկանիշը հավատարմություն եւ այսինքն հետեւություն, որ այս ամենին չկատարելով դուք ավելի հավատարի մարդ եւ կենթանի էակ եք դառնում ձեր շրջապատի համար եւ ինքներդ ձեզ համար։ Այո, իսկապես եւ առաջին հերթին ինքներդ ձեզ համար, այնպես որ հարգելի դերս, փորձենք կատարել այս եթե դուքերի շարքը եւ ավելի շատ ավելի հետաքրքիր ու երջանիկ կլինի։ Այժմ երաժշտական կատարում։ Սիրելի հեռուստադիտողներ, նորից բացենակի տաղավարում ենք, ասում ենք բայլուս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, պարզապես հիշեցնենք, որ մեզ կարող եք դիտել նաև օնլայն տարբերակով 3w.fortunatv.am-ով։ Իսկ մենք շարունակենք եւ հետաքրքիրի մասին ենք խոսելու, քանի որ առավոտ է եւ քիչ առաջ ենք մենք պարզապես նոր ենք արտնացել, ոմանք արդեն ավելի շուտ են արտնացել եւ հիմա գործի են գնացել, իսկ ոմանք էլ դեռ նոր արտնացել են կամ պարզապես դեռ քնած են։ Ասենք կան հետաքրքիր այսպիսի մի երևույթ, որ մարդ պետք է անպայման քնի 8 ժամ եւ այդ 8 ժամին շատերը որոնք հետևում են, մարդիկ կան, ովքեր չեն հետևում, բայց կցանկանային հետևել, մարդիկ էլ կան, իրոք հենց այդ 8 ժամը այսպես ֆիքսել են եւ նրանց քնի ժամկետը այսպես 8 ժամից չի պակասում ոչ մի րոպե։ Իսկ գիտնականները եկել են հետազոտությանը, որ այդ միֆային 8 ժամը, որը կա եւ գոյություն ունի եւ մենք հավատում ենք, դա այնքան էլ կարեւոր չէ, ավելի շատ կարեւոր է քնի որակը, քան թե տևողությունը։ Այսպես շարունակենք եւ տեսնենք թե ինչեր կան։ Այո, եւ մեր հոգեբանները եւ հետազոտողները փաստում են, որ անգամ եթե դուք քնեք 8 ժամ հարգելիները, սակայն այդ 8 ժամից 2 ժամը, այսպես ասած, թավալվեք անկողնում նոր արթնանակ, դա եւս կկոտրի ձեր էներգիան, առողիկությունը եւ դուք արթնանալով այնպիսի տպավորություն կլինի, որ քնել եք ոչ թե 8 ժամ, այլ այսպես ասած 1 ժամ կամ կես ժամ, եւ դրանից հետեւություն, որ փաստում են պետք է քննել արթնանալիս, չթավալվել անկողնում եւ անմիջապես արթնանալ, որպեսզի առողջությունը շարունակվի, ինչպես նաեւ փաստում են, որ լավ քունը հենց անհատից է կախված, յուրաքանչյուր անհատ ինքն է որոշում իր քնի որակը ինչպիսին պետք է լինի, եթե մարդը շատ է զբաղվում սպորտով, երեկոյան ժամերին շատ չի ուտում, ալկոհոլային եւ կոֆեինով հագեցած ըմպելիքներ չի օգտագործում, ապա նա շատ ավելի լավ է քնում, ինչպես նաեւ հետազոտությունները եկել են այն համոզմանը, որ մարդու տարիքից է կախված, թե նա ինչքան պետք է քնի եւ ինչքան կարող է քնել։ Եվ այսպես հարգելի հեռուստատողներ, ներկայացնենք, թե ըստ տարիքի մարդիկ ինչքան պետք է քնեն եւ որ ժամանակահատվածներ ավելի լավ, եւ նորացինները մոտավորապես մինչեւ 0-ից 3 ամսականները պետք է քնեն օրվա ընթացքում 14-ից 17 ժամ, իսկ նորացինները 4-ից 11 ամսականները պետք է քնեն 12-ից 15 ժամ, մոտավորապես 2 ժամով արդեն պակաս։ Եվ մանուկները 1-ից 2 տարեկանները 11-ից 14 ժամ պետք է քնեն հարգելիները, նախադպրոցականները 3-ից 5 տարեկանները 10-ից
13 ժամ, երեխաները, որոնք 6-ից 12 տարեկան են, պետք է քնեն 9-ից 11 ժամ, դեռահասները 13-ից 17 տարեկանները 8-ից 10 ժամ։ Ահա, իսկ երիտասարդները 18-ից 25 տարեկանները 7-ից 9 ժամ, դա արդեն մոտավորապես եկել ենք, ասել ենք արդեն 8 ժամ, այսպես միուֆին։ Մեծահասակները 26-ից 64 տարեկան նույնպես կարող են քնել 7-ից 9 ժամ, իսկ ծերունիները 65 եւ պլյուս արդեն 7-ից 8 ժամ։ Այո, թերևս սրանք այն փաստերներին, որ պարտադիր չէ մենք սրանց կոնկրետ հետևենք, քանի որ ինչպես քիչ առաջ նշեցինք, կարևորը ոչ թե քնի քանակն է, այլ որակը, պետք է մենք շատ զբաղվենք սպորտով եւ որպեսզի մեր քունը ավելի առողջ լինի եւ հաջորդ օրը մենք կարողանանք առողջ երջանիկ, ինչպես որ այսօրն է։ Այսօրը շարունակում ենք բարձր տրամադրությամբ, այնպես ինչպես որ սկսել եք, իսկ բացենյակի եթերում վարսահարդարական տեսահոլովակ։ Վերադարձել ենք տաղավար սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, թող որ այսօրը լինի ուրախ երջանիկ գարնանային արևոտ օր։ Շարունակում ենք քնի հետ կապված թեմաները, հարգելի հեռուստադիտողներ, եւ կան այնպիսի նշաններ, որոնց որ հետեւելով դուք կզգաք, որ գիշերը լավ չեք քնել, միգուցե ձեզ թվացել է, որ դուք քնել եք բավականին երկար, սակայն քունը չի պսակվել հաջողությամբ, եւ այսպես այդ նշանները հետեւյալն են։ Եթե դուք առավոտյան արթնանում եք եւ ունեք գլխապ պտույտներ, ապա հավատացած եղեք, որ դուք երեկոյան գիշերը, այսինքն լավ չեք քնել, եթե գլխացավով եք արթնանում, սա նույնպես գնում է այն փաստին, որ քունը չի եղել հաջող ձեզ համար։ Անընդհատ դուք զգում եք, որ ձեր քաշը ավելանում է, դուք սննդակարգում ինչ-որ փոփոխությունների չեք ենթարկվում, սակայն քաշը ավելանում է, դա նույնպես հանգեստում է դրան, որ ունեք քնի որակյալ քնի պակաս։ Աշխատավայրում արդյունավետության նվազումը նույնպես հանգում է այն եզրակացությանը, որ քունը ձեզ մոտ չի եղել որակյալ։ Սպորտով զբաղվելու համար ուժերի բացակայությունը դա նաև գալիս է նրանից, որ սպորտով կարող եք զբաղվել, զբաղվում եք, մեկ օր զբաղվում եք, մեկ օր չեք զբաղվում, եւ դա հանգեցնում է այդ անկումային էներգիային նետանում, եւ դրանից հետեւություն, որ պետք է շատ զբաղվել սպորտով, եւ վերջապես վերջինը դիմանալու համար խմում եք սուրճ կամ թեյ, այս մեկը թերևս ամենա գլխավորներից մեկն է, որ երբ որ մարդ թուլություն է զգում, հոգնածություն, անմիջապես ասում եք, խմեմ մեկ բաժակ սուրճ կամ թեյ, անմիջապես ես իմ ուժերը կվերականգնեմ, սակայն ինչպես հասկացանք, հարգելիներս, դա սուտ եւ սխալ միջոց է, իսկ Թաթուրը այժմ մեզ կասի, թե ինչ միջոցների պետք է դիմենք, որպեսզի մեր գունը լինի ավելի որակյալ։ Այո, իհարկե դա Թաթուրը պարզապես հենց իրենից չի ունել, սրանք մասնագետների առաջարկներն են, որոնք էլ մենք սիրով ներկայացնում ենք ձեզ, որովհետև ըստ ինձ ես նույնպես շատ բաներ կան, որոնք համընկնում էին խնդիրներ, որոնք ես նույնպես կատարում եմ, իհարկե դեպի վատ ինձ, բայց ինչ պետք է անել, որպեսզի քնի որակը ավելի լավ բարելավել, որպեսզի մենք էլ կարողանանք առավոտյան լի էներգիայով արթնանալ եւ աշխատել օրվան զուգընթացը, եւ խստորեն հետեւել ռեժիմին, քնի ռեժիմին, իհարկե նույնիսկ հանգստյան օրերին, պետք չէ օրինակ ամբողջ շաբաթ այսպես առավոտյան շուտ արթնանալ կամ չգիտեմ այսպես լինել փշերի վրա, պարզապես այդ ամեն ինչը թողնել հանգստյան օրերին եւ ասել, որ դե կիրակի կամ շաբաթ օրը երկար կքնեմ, այդպես չի լրացվի, պարզապես կիրակի օրը կունենաք լավ դրամատրություն, մնացած օրերը նորից կլինեք նույն ստրեսային վիճակների մեջ։ Ներողություն Թաթուլ, մի բան եւս ասեմ, որ այդ դու ճիշտ նշեցիք, մարդկանց մոտ գալիս է այդ փաստը, եթե մնացած օրերին մենք արթնանում ենք շուտ, մտածելով, որ կիրակի կամ շաբաթ օրը կքնենք եւ կլրացնի դրա փոխարեն, սակայն հոգեբանները նշել են այդ փաստը նաեւ, որ դա չի լրացնում եւ յուրաքանչյուր օրվա քունը ազդում է միայն կոնկրետ տվյալ օրվա վրա, այսինքն նախորդ օրերի վրա։ Տեսեք ինչ հետաքրքիր է եւ ինչ պետք է անել, ամեն օր պետք է նաեւ սպորտով զբաղվել, որովհետեւ լինում են օրեր, երբ որ պասիվ է եւ այդ էներգիան կուտակված է ձեզ մոտ, պետք է նաեւ սպորտով զբաղվել, որպեսզի այդ թե նաեւ ավելորդ քաշի կիլոկալորիաները մաշվեն, եւ թե լինեք ավելի գեղեցիկ տեսքով, եւ թե նաեւ մաշեք այն էներգիաները, որոնք կուտակված են, որպեսզի կարողանաք գիշերը նորից հանգիստ քնել եւ հավելել այդ էներգիան։ Ժամը 15-ից հետո պետք է 15:00-ից հետո պետք է բացառել կոֆեինը, որովհետեւ արդեն գնում ենք пассив այսպես շրջանի, եւ պետք է կամաց-կամաց նախապատրաստենք մեր օրգանիզմը, եւ պետք չէ որպեսզի այսպես ալտերնատիվ ճանապարհով էներգիայով հարստացնենք մեր մաշկը կամ մեր օրգանիզմը, եւ քնելուց առաջ տակ ցնցող ընդունեք, դա ինձ թվում է ոչ բոլորին է ցուցված, որովհետեւ մեկի մոտ դա լավ է ազդում, մեկի մոտ ոչ, բայց ինձ թվում է տակը այսպես ունի ջերմացնող, այսպես քնածնող հատկություն, եւ կարող եք օգտագործել, որպեսզի ավելի լավ քնեք, եւ քնելուց 1 ժամ առաջ
բոլորս էլ գիտենք, սա պետք է կարելի ավելի շուտ, բայց գոնե առնվազն 1 ժամ շուտ պետք է անջատել բոլոր էլեկտրական այսպես սարքավորումները, հեռախոսներ, պլանշետներ, մի խոսքով համակարգիչներ, որպեսզի հանգստանա ձեր ուղեղը, այսպես կտրվի իրականությունից, հետո նոր պարկեք եւ հանգիստ խղճով քնեք։ Թերևս այս վերջինը ամենա կարելի ասել օգտակարներից մեկն էր, որ կարելի է իսկապես հետևել, քանի որ ամբողջ օրվա ընթացքում մենք այդ ազդեցությունը, այդ էներգիան, վատ առումով էներգիան կրում ենք մեզ վրա եւ դա նույնպես խանգարում է մեր քնի համար։ Ինչևից է հարգելի հեռուստատիտողներ, կշարունակենք մենք քնի հետ կապված թեմաներ այսօրվա իմեր եթերում, իսկ այժմ տեսանյութ Անիի կողմից։ Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա վարզայինին, եթերում ինչպես տեսնում եք բաց սենյակն է եւ մեր գործընկեր Վիլյանն էլ արդեն միացել է մեզ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ահա, եւ այսօր ինչ ամենաամենաների մասին ենք խոսելու։ Այսօր խոսելու ենք ամենաերկարակյաց կենդանիներից մեկի մասին։ Ահա, այժմ կասեմ, թե որն է աշխարհի ամենաերկարակյաց կենդանին։ Ագրավը։ Ոչ։ Գրյան։ Գրյան էլ է համարվում աշխարհի ամենաերկարակյաց կենդանին, բայց նրա մասին ես արդեն խոսել եմ, այսօր կխոսեմ կակղամորթերի, երկփեղկանի կակղամորթերի, ծովային երկփեղկանի կակղամորթերի մասին, որոնք կարող են ապրել շուրջ 500 տարի, 5 դար, այսինքն կարող են ապրել այս կենդանիները։ Նրանք հիմնականում բնակվում են Սառուցյալ օվկիանոսի ջրերում եւ կարող են հասնել ամենամեծ չափը մարդու բրունցքի չափ, բայց նաեւ կան այնպիսի տեսակներ, որոնք իրոք շատ մեծ մեծանում են եւ ահռելի չափերի են դառնում, այդպիսի մի դեպք հիմա պատմեմ։ 1934 թվականին մի սուզորդ Ֆիլիպինյան կղզիների ջրերում սուզվելու ընթացքում հանդիպում է մի շատ մեծ կակղամորթի, եւ որը իր մեջ կարող էր տեղավորվել շուրջ 6 կիլոգրամ մարգարիտ, եւ նա փորձում է հանել այդ մարգարիտը եւ ձեռքը մնում է այս երկփեղկանի կակղամորթի մեջ, եւ այդպես էլ այդ սուզորդը խեղդվում է այս ջրերում։ Այո, եւ տեղացիները ասում են, որ այս կակղամորթը եղել է շուրջ 450 տարեկան։ Իհարկե շատերը ծիծաղել են նրանց վրա, մտածելով, որ այդքան երկար չեն կարող ապրել, բայց գիտնականները կարողացել են հետագայում ապացուցել, որ իրոք կակղամորթերը շատ երկարակյաց են, եւ 2007 թվականին հայտնաբերել են մի 405 տարեկան կակղամորթի, որն էլ ապացուցում է, որ իրոք նրանք կարողանում են այդքան երկար ապրել։ Եվ այս հարցը, թե ինչու՞ն է կայանում նրանց այդ երկարակեցությունը, ըստ գիտնականների, նրանց բջիջները շատ դանդաղ են վերականգնվում, սակայն հստակ չեն կարողացել ասել, թե ինչու համար երկար եւ շատ դանդաղ են նրանք ծերանում, հենց դա է փաստը, եւ նաեւ որ շատ դանդաղ են ծերանում, իսկ մի խումբ այլ գիտնականները պնդում են, որ նրանք կարողանում են քայքայումից պաշտպանվել այն պրոտեինները, որոնցից հենց իրենք են բաղկացած, իրենց մարմինը բաղկացած է պրոտեիններից, նրանք կարողանում են քայքայումից պաշտպանել այդ պրոտեինները, եւ ըստ գիտնականների հենց դա էլ կայանում է նրանց գաղտնիքը երկարակեցության։ Երևի թե ինքնավերականգնման պրոցեսը կկատարվի։ Այո, եւ նաեւ դանդաղ ծերացման հենց փաստը, չնայած կրյաները ի տարբերություն նրանց ոչ թե դանդաղ են ծերանում, այլ ընդհանրապես չեն ծերանում, եւ կրյաներն էլ են կարողանում 500 տարի եւ ավել ապրել։ Ինչի են մահանում, եթե չեն ծերանում։ Մահանում են, ասենք, կողմնակի որսի ընթացքում, կամ կենդանիներն են վնասում, կամ հիվանդություններից են մահանում, բայց որպես այդպիսին նրանք գրեթե անմահ են, եթե նրանց ինչ-որ բան չլինի, միջամտություն չլինի կողքից։ Շատ լավ, շատ լավ։ Այո, կարծում եմ գիտնականները պարզելով այս կենդանիների երկարակեցության գաղտնիքը եւ թե ինչումն է կանոն, կարող են նաեւ ստեղծել ինչ-որ մի միջոց, որպեսզի մարդիկ եւս պահպանեն իրենց երիտասարդությունը եւ երկար ապրեն։ Մենք ինչպես ասեն մեծերը, մենք դժվար տեսնենք այդ ամեն ինչը, բայց հուսանք մի օր իրոք կլինի այդպիսի մի դեպք եւ լավ մարդիկ թող երկար ապրեն։ Շնորհակալություն ենք հայտնում Լիաննա քեզ ինչպես միշտ հետաքրքիր նյութի համար, շնորհակալություն։ Իսկ այժմ հարգելի հեռուստատիտողներ, երաժշտական կատարում։
Վերադարձել ենք տաղավար, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին։ Կոմիտասի անվան արվեստի դպրոցի Շահումյանի համայնքի կրթամարզամշակութային համալիրի կերպարվեստի խմբավար, երիտասարդ գեղանկարիչ Սենիկ Մանուկյան, բարի լույս։ Բարի լույս։ Եվ նույն մարդու, այսպես ասած, սաները Կարինե Դանելյան եւ Հրաչ Էդարյան, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ։ Ահա, իսկ ես մոտ։ Երազանց։ Ահա, շատ լավ է, երազանց։ Այո։ Եվ ինչպես ենք սկսում առավոտները, երևի սկսենք ձեզանից, Սենիկ, ինչպես ենք սկսում առավոտները պես շուտ, ուրեմն դուրս եմ գալի պատշգամբ, նայում եմ լորվա 3 հրաշագեղ սարերին, մայմեխին, մայրասարին եւ թեժլերին, ոգևորվում եմ։ Եվ սկսում եմ ասել իմ առօրյա գործունեության։ Ահա, իսկ դուք, Կարինա։ Մենք դե առավոտյան գնում ենք դպրոց, արթնանում ենք, գնում ենք դպրոց, դեղ դասերին արդեն պատրաստված, դասերն ենք անում, հետո դասերից հետո երբ վերավարտում ենք, գալիս ենք տուն, գնում ենք արդեն նկարչության դասընթացներին, վերջացնելուց հետո գալիս ենք տուն եւ նորից դասերին ենք պատրաստվում։ Իսկ Հրաչն ինչպես է սկսում իր առավոտները։ Սկսում եմ նախավարժանքով, արթնանում եմ, նախավարժանք եմ անում, նախաճաշում եմ եւ գնում եմ դպրոց։ Ահա, հիանալի սկիզբ օրվա համար։ Նախաճաշը շատ կարևոր բան է առավոտյան։ Մի փոքր երևի թե հետ գնանք, թե որ տարիքից եք զբաղվել նկարչությամբ։ Ուրեմն նախ օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել Ֆորտունա հեռուստաընկերությանը այս գեղեցիկ հաղորդաշարին հյուրընկալելու համար։ Ձեզ մաղթում եմ անխափան եթեր, բարի օրեր։ Ուրեմն նկարչությամբ զբաղվել եմ 5 տարեկանից։ 2010 թվականին ընդունվել եմ Վանաձորի պետական համալսարանի կերպարվեստ գծագրություն բաժինը։ Ավարտել եմ 2014 թվականին։ Ուրեմն երրորդ կուրսից 13 թվականից սկսել եմ աշխատել Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանը որպես կերպարվեստի խմբավար։ Հետագայում արդեն միաժամանակ աշխատել եմ Շահումյանի կրթամարզամշակութային համալիրում, ելի նույնպես կերպարվեստի խմբավար։ Ուրեմն 2015 թվականի վերջին Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցի տնորեն պարոն Դոլմաջանի նախաձեռնությամբ բացվեց կերպարվեստի խումբ դեկտեմբեր ամսվա ընթացքում։ Այդտեղ աշխատում եմ ներկայումս, կերպարվեստի խմբավորն եմ այդտեղի, իր նախաձեռնությամբ բացվեց, ամեն ինչ սկսեցինք զրոյից, ուրեմն ձեռք բերեցինք մոլբերտներ, ձեռք բերեցինք պարագաներ նատյուրմորտի համար եւ այդպես շուրջ 3 ամիս հետո ունեցանք ցուցահանդես մարտի 9-ին, տեղի ունեցավ մեր անդրանիկ ցուցահանդեսը, նվիրված կանանց միջազգային օրվան։ Հիմա ներկայումս հաճախում է 18 երեխա, ունենք փոքրերի եւ մեծերի խումբ։ Մեծերի խմբում ընդգրկված են 9-ից մինչև 15 տարեկանները, փոքրերինը 5-ից մինչև 8 տարեկաններ։ Եվ որ խմբի հետ է ավելի հեշտ աշխատելը։ Մեծահասակների, փոքրահասակների հետ մի քիչ դժվարությամբ եմ աշխատում, բայց մեծ սիրով։ Ահա։ Եվ խոսեք ցուցահանդեսների մասին, դուք դեռ փոքրիկ եք, սակայն ունեցել եք ցուցահանդեսներ, ինչ տվեց այդ ցուցահանդեսները ձեզ։ Դե առաջին ցուցահանդեսից մենք շատ ոգևորված ենք, քանի որ առաջին անգամ է կյանքում մեր մոտ այդ ցուցահանդեսը տեղի ունեցել։ Առաջին ցուցահանդեսը ունեցել եմ երրորդ մշակույթի տանը Գուսան Զաքարյանի անվան, երբ որ այդտեղ է առաջին անգամ սովորում, եւ ցուցահանդես նվիրված էր զինվորների տոնի կապակցությամբ էր, եւ այդտեղ մեր առաջին ուսուցչուհին ընկեր Բաբայանն էր, Գայանե Բաբայանն էր, եւ մենք այնտեղ մեծ սիրով աշխատում էինք նրա հետ, քանի որ առաջին ուսուցչուհին էր, մենք շատ ոգևորված էինք աշխատում եւ շատ լավ էր վերաբերվում նա։ Հետագայում նոր եկա արդեն Շահումյանի մշակույթի տուն, որտեղ ընկեր Սենիկն էր մեզ պարապում, այնտեղ նույնպես ցուցահանդես ենք ունեցել եւ շատ ոգևորված ենք այդ ցուցահանդեսից հետո։ Շատ լավ, իսկ Հրաչի մոտ։ Մեր առաջին, ես ունեցել եմ ընդհանրապես մեծ ցուցահանդես, որը տեղի ունեցել մարտի 9-ին, այդ ցուցահանդեսից հետո ես շատ ոգևորված եւ հուզված եմ։ Ինչ ոճի մեջ ես նկարում դու, Հրաչ։ Հիմնականում սիրում եմ նկարել բնություն։
Շատ լավ։ Իսկ հետագայում կցանկանաս շարունակել այս աշխատանքը։ Հետագայում ուզում եմ ես արդեն ուղղությունը շարունակել ճարտարապետության։ Ահա, այդ ուղղությամբ։ Նոր շինությունները լինելու քաղաք բանաձորում ինձ թվում է արդեն հրաչի նախաձեռնությամբ։ Նախաձեռնությամբ։ Ահա, մի փոքր ամփոփիչ երևիտե խոսենք 2015 թվականի մասին։ Ուրեմն 2015 թվականին երեխաները Շահումյան կրթահամարազոմ մշակութային համալիրում ունեցել են տարբեր տիպի միջոցառումներ, ցուցահանդեսներ։ Իմ անձնականի մասին մի քիչ կխոսեմ։ 2015 թվականը բոլորիս համար ծանր տարի էր, Եղեռնի 100-ամյակ էինք նշելու։ Եղեռնի 100-ամյակի ընթացքում մասնակցել եմ Վանաձորի կերպարվեստի թանգարանի կազմակերպած ցուցահանդեսին իմ երկու աշխատանքներով եւ մասնակցել եմ նաեւ ծիծեռնակաբերդում գտնվող Եղեռնի նվիրված թանգարանում լուսանկարչական արդեն ցուցահանդեսին։ Նաև լուսանկարչությամբ եմ զբաղվում, բայց ոչ պրոֆեսիոնալ։ Եթե մի փոքր այո, զուգահեռներ ածկացնենք որպես գեղանկարիչ եւ լուսանկարիչ, որն է ձեզ համար ավելի առաջնային պլանում գտնվում։ Երկուսն էլ, ասենք, սիրում եմ, բայց առաջնայինը գեղանկարչությունը, որովհետեւ բուն իմ մասնագիտությունն է։ Իսկ իրար օգնում են։ Անպայման։ Երկու եւ ինչո՞վ։ Անպայման։ Իսկ գլինում է, որ տեսնեք այսպես մի բնապատկեր կամ հասարակ ինչ-որ մի բան, որը ձեզ շատ է դուր եկել, լուսանկարեք, հետո դրանից արդեն։ Անպայման։ Իսկ ավելի շատ որ ոճի մեջ ենք նկարում եւ որ գույներն են գերակշռում ձեր նկարը։ Ուրեմն նկարում եմ հիմնականում դեկորատիվ կիրառական արվեստի ոճի մեջ, ոչ միայն նկարում եմ, այլ նաեւ խճանկարներ եմ հավաքում։ Նկարում եմ ապակու վրա, վիտրաժի աշխատանքներ ունեմ, դեկորատիվ կիրառական արվեստն եմ նախընտրում ազգային թեման։ Ամենագլխավոր եւ լուսանկարչության մեջ եւ գեղանկարչության մեջ։ Իսկ երբեւե չի եկել այն ցանկությունը, որ ինչ-ինչ չափով նաեւ ձեզ փորձեք այլ ուղղության մեջ։ Ուրեմն զբաղվել եմ կերամիկական արվեստով, խեցեգործությամբ, որը նույնպես էլի մոտ է արվեստին։ Արվեստից չեն կերանում։ Այս պահին չեմ զբաղվում դրանով, բայց կարող է հետո էլի հետագայում շարունակեմ։ Ասենք աշխատանքներ արել եմ, ստացվել են, շատ ինձ հետաքրքրել է կավագործությունը, բրուտագործությունը, զբաղվել եմ նախկինում, այս պահին չէ։ Ինչ է տալիս ձեր դասախոսը առաջին հերթին ձեզ։ Առաջին հերթին դե մենք ավելի ենք զարգանում նկարչության մեջ, ձեռք ենք բերում, ավելի լավ ենք տիրապետում նկարչությանը։ Ինչ հարցեր են առաջանում, պարտադիր նա մեզ պատասխանում է եւ ամեն ինչին սատար է կանգնում, մեզ օգնում է ամեն հարցում։ Հրաչ, առաջին հերթին ինչն ես փորձում, այսպես ասած, ճակերտների մեջ խլել կովստուցից։ Ես փորձում եմ նրանից վերցնել իր մարդկային արժեքները, քանի որ նա կյանքում շատ լավ մարդ է ինձ համար։ Ահա։ Իսկ հասարակ, եթե արդեն մի կողմ դնենք արդեն նկարչություն, արվեստը, այ դուք ասում եմ նաև ուրիշ հոբիներ ունեք, որոնցով զբաղվում եք, այ չկա նկարչության պարապմունք այդ օրը եւ դասից էլ ազատ ենք, ինչով ենք սիրում զբաղվել։ Համակարգչով։ Համակարգչով։ Իսկ դուք այնա։ Ես շատ երգ եմ սիրում, երաժշտություն եմ սիրում, նախկինում եւ բարի եմ գնացել եւ երաժշտության, խմբակներ եմ հաճախել եւ նաեւ նկարչությամբ եմ զբաղվում, դա մեծ մասն է կազմում իմ առօրյայի։ Երաժշտությունը իր ազդեցությունը թողնում է նկարներին։ Այո, այո, անպայման թողնում է։ Մի հարց ձեզ, Սենիկ, որպես դասախոս նախկինում եղել եք ուսանող, ի՞նչն եք վերցրել ձեր դասախոսներից, որը հիմա փոխանցում եք արդեն իսկ ձեր ուսանողների։ Ուրեմն կերպարվեստի դասավանդման շնորհիվ մենք ծանոթանում ենք հայկական հնադարյան հարուստ մշակույթին, փորձում եմ այդ հայկական հարուստ մշակույթը վերցնել իմ դասախոսներից այդ ամեն ինչը, ուզում եմ փոխանցեմ հետագա սերնդին, որպեսզի չկորչի երբ կերպարվեստը եւ հայազգը եւ մշակույթը։ Այո, շատ շնորհակալություն, իսկ մեզ հայրենանվեր արդեն գործ է։ Եվս պետք գործ են նրանք կատարում մեր հայրենիքի համար, հիմա կխոսենք դրա մասին, Շահումյանի համայնքի կրթահամարձամշակութային համալիրում գիրակնորյա դասեր կան, ինչպես դուք նշեցիք, խոսենք այդ դասերի մասին։ Ուրեմն 5 տարի առաջ հիմնադրվեց այդ գիրակնորյա դպրոցը, ընդամենը 12 երեխա ունենք, շաբաթական 1 օր ենք անցկացնում դասերը, Անահիտ Գագինյանի նախաձեռնությամբ եւ Գուգարաս թեմի աջակցությամբ բացվեց այս դպրոցը։ Ես նախկինում բարոպել եմ
գեղանկարչություն, հիմա զբաղվում եմ տարբեր հարցերով։ Շատ լավ։ Իսկ առհասարակ մշակույթի մեջ, այ երբ որ դուք ստեղծագործում եք, այդ մուսա ասածը եթե հետալիս։ Մուսա ասածը կա։ Ամեն րոպե, ամեն ժամ կա։ Մուսա ասածը գալիս է, երբ դու կտրվում ես քո առօրյայից։ Սենց կոպիտ ասած բարով ես մնում, հա։ Եվ փորձում ես զբաղվես քո գեղանկարչությամբ։ Ամեն րոպե, ամեն վայրկյան։ Լուսանկարչությամբ, գեղանկարչությամբ, փողոցով քայլելիս, կարող է մի բան տեսնես, քո մեջ այդ մտապահես, հետո հասնելով միտեղ վերարտադրես թղթին։ Կա որևէ նկարիչ, որից որ ուտեք դուք վերցրած ինչ-որ բաներ։ Ինչ-որ բաներ հենց կոնկրետ չէ։ Ասենք ինձ դուր են գալիս Մինասի գույները, Սարյանի կատարողական արվեստը։ Եվ ոչ մի կերպ նմանություններ չեք գտնում ձեր աշխատանքների եւ նրանց աշխատանքների միջեւ։ Ահա, դա շատ լավ է, որ դուք վերում եք հատկապես ձերը։ Նորալար։ Ընկերներս ինձ ասում են, որ կոլաժները նման Փարաջանովյան արվեստին, բայց ես չեմ համարում այդպես։ Ահա, ինչևից է։ Եվ 2016 թվականին ինչ է սպասվում մեզ։ Ուրեմն 2016 թվականին ունեցանք Կոմիտասի անվան արվեստի դպրոցի հետ առաջին ցուցահանդեսը, հիմա մասնակցում ենք Art Music 2016 թվականի փառատոնին, ամենամյա 7-րդ փառատոնն է իրենց։ Մենք մասնակցում ենք այս տարի եւ Շահումյանի մշակույթի տունն է մասնակցում եւ Կովիտասի անվան արվեստի դպրոցը։ 9 երեխա, երկու խմբերը միասին մասնակցելու են։ Ուրեմն առաջի փուլը անցել ենք, հայտերը ներկայացրել ենք փետրվարի վերջին։ Մարտի սկզբին եկել են կազմակերպիչները եւ լուսանկարել են երեխաներին եւ իրենց հետ տարել են երեխաների արված աշխատանքները։ Հիմա ուրեմն մարտի 31-ին կունենանք փառատոնի վերջնական տեսքը, կմասնակցենք ցուցահանդեսին եւ հուսով եմ, որ հաղթանակներ կունենանք։ Ահա, մենք եկեց։ Այո, հաջողություն ենք մաղթում ձեր գործերին։ Այժմ Հրաչյան մեր եթերաժամ մտեցավ իրավարտին, ձեր խոսքը մեր հեռուստադիտողին։ Ես բոլորին ցանկանում եմ առաջին հերթին առողջություն, զինվորներին ցանկանում եմ մեծ կամքի ուժ, որովհետև հենց նրանց շնորհիվ է, որ մենք հիմա կարողանում ենք հանգիստ գլուխը դնել բարձր։ Շնորհակալություն Հրաչյան։ Դուք կարիք եք։ Ես նույնպես ցանկանում եմ առողջություն, խաղաղություն բոլորին, եւ ես նույնպես կցանկանայի մեր զինվորներին մաղթել բարի ծառայություն, բարի վերադարձ, քանի որ նրանց շնորհիվ ենք մենք այստեղ նստած, հանգիստ այս տաղավարում կարողանում այս հաղորդմանը մասնակցել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ դուք ցանեք։ Ուրեմն ես հայ ժողովրդին կմաղթեմ, ուրեմն առողջ լինեն, հաջողակ լինեն, թող ոչ մի հիվանդ չլինի, թող սահմանները անառիկ լինեն։ Եվ ով ինչ ներդրում կարող է թող ունենա հայրենիքի պետության կայացման գործում։ Շնորհակալություն։ Նաև հիշեցնենք, որ ապրիլի 6-ին ունենք ցուցահանդես, ասենք որտեղ պետք է լինի։ Խոսեմ այդ ցուցահանդեսի մասին։ Իմ առաջին լուսանկարչական ցուցահանդեսն է ապրիլի 6-ին ժամը 4-ին, ուրեմն Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում տեղի կունենա այդ ցուցահանդեսը, նվիրված Մարության եւ Գեղեցկության տոնին։ Լուսանկարները ունեն 3 տարվա պատմություն։ 3 տարի է ինչ զբաղվում եմ լուսանկարչությամբ։ Այդ 3 տարվա լուսանկարներն են ցուցադրվելու, թեման տարբեր է, բայց նվիրել եմ Մարության տոնին։ Սիրով հրավիրում եմ եւ իմ հետ վերելեմ հրավիրատոմսեր։ Շնորհակալություն։ Փոխանցեմ ձեզ։ Այո։ Մենք շնորհակալություն։ Այո։ Մենք անպայման մասնակիցը կլինենք այդ ցուցահանդեսի։ Նաև ինձ հետ բերել են փոքրիկ նվեր, որպես հիշողության համար։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալ ենք։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահը մոտեցավ իր ավարտին, այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Ճանապարհեցինք մեր հյուրերին, սիրելի հեռուստադիտողներ, եւ կրկին վերադարձանք տաղավար ձեզ հետաքրքիր նյութեր հաղորդելու ակնկալիքով, եւ այս բաժնում պետք է ներկայացնենք 5 այնպիսի փաստեր, որոնք կատարելով դուք կունենաք ելավելի լավ քուն, եւ օրը
հաջորդ օրը արդեն կլինի բարի եւ ավելի ուրախ տրամադրությամբ եւ այսպես առաջին կետը սիրելիներս որ պետք է ձեզ ներկայացնենք մեր հոգեբանների խորհրդով հետեւյալն է ընտրեք քնելուց ամենաուշը 2-ից 3 ժամ առաջ քանի որ եթե մենք անմիջապես ընտրենք եւ պարկենք քնելու որ մեր օգտագործած սննդը չի հասցնի մարսվի օրգանիզմի կողմից եւ կծանրանա մեզ վրա եւ ուղղակի մենք անհագիստ կլինենք ինչպես նաեւ այստեղ կա մի փաստ որ փորձել են բարձել հետազոտողները եւ այսպիսի մի խնդրի առաջ են կանգնել եթե գիշերը շատ ուշ են մարդիկ ուտում ապա մղձավաճներ տեսնելու հավանականությունը ավելի է շատանում քան որ շուտ 2-3 ժամ շուտ են ընտրել այո շատ լավ իսկ հաջորդ հարգելի հեռուստատեսողներ միջ քնելը կարելի է պլանավորվել վաղվա օրը եւ մտածել վաղվա օրվա մասին որովհետեւ քնելու ժամանակ ձեր ենթագիտակցությունը կաշխատի եւ ավելի կզարգացնի իսկ առավոտյան երբ որ արթնանաք արդեն վստահ կլինեք ձեր որոշումների եւ օրվա պլանների հետ կապված այո իմ գործընկերուհին այսպես ժպտում եմ լեզվիսայ թակման վրա բայց ինչևից է ես դրան կբռնացնեմ յոր այո այո Եվ այսպես արգելիներս նաև խորհուրդ են տալիս, որ մենք ինչքան էլ դժվար է աշխատենք քնել 10-ից ոչ ուշ, քանի որ քիչ քունը, սրանից առաջ եւս մենք խոսեցինք դրա մասին, որ կարող է հանգեցնել այնպիսի խնդիրների, որ մարդ ուղղակի էներգիայի անկում է իր մոտ ունենում, նաև կա այնպիսի մի հետաքրքիր փաստ, որ ասում են շատ հանճարներ, հանճարների կյանք ուսումնասիրելիս եկել են այն եզրակացության, որ նրանք առավոտյան շատ շուտ են արթնացել, մոտավորապես 5-ին, ժամը 5-ին եւ այդ իսկ պատճառով նրանք համարվել են հանճարներ, քանի որ նրանց միտքը եւ ուղեղը ավելի ճկուն է եղել, հաջորդ օրվա գործերը ավելի հեշտ են կարողացել կատարել եւ շատ ավելի լավ տեղի ունեցել ամեն ինչ։ Միգուցե դու էլ ես պատկանում այն հանճարների շարքին, երևի որ քո մոտ լեզվի սայթակումներ չեն։ Այո, շատ լավ։ Եվ առավոտյան գնալով լոգարան հարգելի բարեկամներ, նայելով հայելու մեջ, մի անցեք հենց այնպես, այլ ուշադիր եղեք ձեզ եւ ինքներդ ձեզ ասեք, որ դու ամենալավն ես եւ ես քեզ սիրում եմ, այսպես կբարձրանա ձեր ինքնագնահատականը եւ դու կլինեք ավելի կայուն, ավելի ուժեղ, քան պարզապես այսպես չնկատելով ձեզ եւ անտեսելով ձերանց։ Այո, իսկապես առավոտյան այդ արթնանալուն հաջորդող առաջին մի քանի րոպեները կարող են իրենց ուրույն ազդեցությունը թողնել ամբողջ օրվա ընթացքում եւ հայելու արջև կանգնելով եւ այդպիսի գեղեցիկ խոսքեր ասելուց հետո դուք ընդունեք թարմեցնող ցնցուղ, այնուհետեւ առողջ սնունդ եւ բարձր տրամադրությունը ամբողջ օրվա ձեր ուղեկիցը կլինի եւ հուսանք այսօրը նույնպես հաջողությամբ ձեր օրը պսակվելու եւ ձեր ուղեկիցն է նաեւ երջանկությունը։ Իսկ այժմ Ձեր երջանկությանը նաև կնպաստի 6 կադրը, չէ՞ Թաթուլ։ Անպայման։ Այո, 6 կադր բացել եկի եթերում։ Ձելի հեռուստատեսողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, մասնավորապես տատիկներին, որովհետև տատիկի դեղա Թոմսն է եւ մենք շարունակում ենք մեր եթերը։ Իհարկե, նորից չենք հեռանալու մեր հիմնական բուն թեմայից, այսօր խոսում ենք թե ինչպես կարելի է լավ քնել, ինչպես կարելի է նյարդերը թուլացնել եւ քնի ժամկետը երկարացնել, իհարկե նաեւ բարենպաստ պայմաններ ստեղծել, եւ տատիկի դեղա Թոմսում էլ ներկայացնելու ենք ոգեթուրմեր, որոնք զարմանալի հատկություններ ունեն եւ հանգստացնում են նյարդերը, այդպես իսկ ապահովելով մեզ լավ քուն։ Եվ այսպես ինչ ենք անում։ Առաջինը դա կիտրոնի կեղևներն են։ Դրանք մանրացնում ենք 4 կեղևները, 21 օր թմրում ենք օղու մեջ, 1-ը 10-ի հարաբերակցությամբ եւ փոխում ենք մութ տեղում եւ քամում ենք։ Խմում ենք 20 կաթիլ օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Սա նաեւ շատ լավ ախորժակ է գրգռում, որպեսզի նաեւ բացվի ախորժակը։ Բայց ինձ թվում է, եթե 21 օր դիմանաք, արդեն ինձ լավ կլինի։ Լավ կլինի, չէ՞։ Եվ այսպես մենք թերևս գիտենք, որ մոշը ինքն իրենով արդեն իսկ առողջ արար է եւ ունի բազմաթիվ բարենպաստ հանգամանքներ մարդու օրգանիզմի վրա, սակայն նաեւ ինչպես պարզվում է, մոշենու տերևն ունի նյարդերը հանգստացնող միջոցներ եւ այսպես պետք է մանրացնենք, խառնենք մոշենու տերևները ուրցի խոտի հետ 5:2 հարաբերականությամբ։ Խառնուրդից պետք է վերցնենք 1 ճաշի գդալ, լցնենք 500 մլ եռացրած ջրի մեջ, 1 ժամ թրմենք տաք տեղում, այնուհետև քամենք։ Պետք է խմենք 100-ական մլ օրը 3 անգամ ուտելուց կես ժամ առաջ, 4 հումքի դեպքում չափաբաժինը պետք է նվազեցնենք 2 անգամ։ Հաջորդ հարգելի բարեկամներ, դեղցի տերևներն են։ Փաստորեն դեղցի տերևներն էլ կարող են մեր վրա լավ ազդեցություն ունենալ եւ հանգստացնեն նյարդերը։ Մանրացնում ենք, խառնում ենք արյուծակու եւ դեղցի թարմ խոտերը։ 1 ճաշի գդալ հումքն ավելացնում ենք 600 մլ ջուր, հասնում ենք երման ջերմաստիճանի, 3 րոպե եփում ենք, հետո 30 րոպե թերմում ենք, քամում ենք, խմում ենք 100-ական այսպես գրամ օրը 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ։ Թուրմն օգտագործում ենք անքնության եւ նյարդերի հանգստացման համար, իսկ
թե ինչքան պետք է օգտագործենք, որպեսզի հասնենք ցանկալի արդյունքի, ապա խմում ենք 50-ական միլիլիտր օրը 6-ից 5 անգամ, շարունակում ենք մեկ շաբաթ եւ այդպես շարունակ։ Այո, այս 3 բաղադրատոմսերից թերևս դուք կընտրեք այն միակը, որը ոչ ձեր նյարդերը ավելի լավ է հանգստացնում, իսկ այս բաշնում Թաթուլ ես ու դու միշտ ողջունում ենք մեր տատիկներին, այսօր եւս պետք է ասենք բարի լույս եւ բարի առավոտ մեր շատ տատիկ սիրելի տատիկներ, մենք ձեզ շատ սիրում ենք, այո, ես բրիֆում կատարեցի, մենք ձեզ շատ սիրում ենք, միշտ եղեք առողջ, երջանիկ եւ մեզ ուղարկեք հետաքրքիր բաղադրատոմսեր։ Բացենյակի տաղավարից հարգելիներս, ինչպես միշտ ձեզ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, այսօրվա մեր եթերաժամի թերևս վերջին բաժնում են գտնվում եւ այս բաժնում ձեզ պետք է ներկայացնենք այնպիսի հետաքրքիր 10 փաստեր, 10 խորհուրդներ, որոնք կատարելով ձեր հանգստյան օրերը ավելի բարենպաստ կարող են անցնել եւ դուք ավելի ձեզ էներգիայով լացում կզգաք այդ հանգստյան օրերին, քան ընդհակառակը ավելի կխորացուցվեք մտքերի մեջ եւ այսպես առաջինը հետեւյալն է, որ մեզ առաջարկել են գտեք ձեզ համար ժամանակ։ Իհարկե շատ հաճելի է, երբ որ մենք աշխատանքային օրերին զբաղվում ենք մեր սիրելի գործով, մեր սիրելի մարդկանց հետ ենք շփվում, սակայն եթե մենք ուզում ենք, որպեսզի էներգիան անպակաս լինի մեզնից, պետք է գոնե հանգստյան օրերին փորձենք մեկ ժամ տրամադրել ինքներս մեզ, ինքներս մեր եսին եւ մեր խնդիրների վրա մի փոքր ուշադրություն դարձնենք եւ ինքներս փորձենք ուղղել մեր սխալները եւ մեզ վրա աշխատենք։ Այո, հաջորդ կետը, հարգելի բարեկամներ, պետք է պլանավորել նախապես։ Պետք է պլանավորել նախապես, եթե ցանկանում եք առավոտյան չընկնեք եւ օրվա ընթացքում չլինեն ստրեսային իրավիճակներ, ապա ամեն ինչ պետք է դասավորել ըստ իր դարակների, դա իհարկե այլաբանորեն է ասված, այլ պարզապես այն ինչը հնարավոր է պլանավորել, պլանավորեք, որովհետեւ հետո առավոտյան արդեն կունենաք նաեւ ձեր ըստ ժամանակացույցի, թե ինչ եւ որտեղ եւ ինչի համար եք անելու, եւ այդպես չեք լինի ավազոցների մեջ, չեք ընկնի այսպես անիլանելի վիճակների եւ վատ իրավիճակի մեջ։ Այո, երրորդը, որ առաջարկել եմ մեզ, հետեւյալն է՝ կազմակերպեք տարածությունը։ Եվ եթե աշխատանքային օրերին մենք շատ ենք զբաղված լինում եւ չենք հասցնում մեր շրջապատը, թեկուզ մեր գրասենյակը, մեր ննջասենյակը ինչ որ չափով կարգի բերել, ապա հանգստյան օրերը նախատեսված են հենց դրա համար։ Հոգեբանները նշում են, որ սիրով մենք պետք է կատարենք այդ աշխատանքը, մի փոքր կարգու կանոնի բերենք մեր սենյակը, այնտեղ որտեղ որ մենք շատ ենք գտնվում, ինչու, քանի որ կարգու կանոնը ազդում է մարդու ուղեղի վրա եւ նա տեսնելով որի շրջապատում ամեն ինչ դրված է կարգ ու կանոնով, ավելի արագ է կարողանում աշխատել եւ այն ինչ որ ձեզ պետք է միանգամից կարողանում է գտնել աշխատանքային օրերին եւ ավելորդ նյարդեր չեք ծախսում դրա վրա։ Այո, եւ սովորեք նաեւ ասել ոչ, որովհետեւ ոչ միայն դա բերում է նրան, որ դուք դառնում եք ցինիկ, այսպես ոչ այն մարդը, ով ոչ մի բանին այսպես լուրջ չի վերաբերվում եւ ասում է ոչ, այլ պարզապես ասեք ոչ բոլոր նրան, ինչը արդեն ձեզ դարձնում է ոչ թե ձեր սեփական այսպես բղումներով գնալ եւ օգնել ինչ-որ մեկին, այլ պարզապես կատարել ուրիշի կամքը։ Պարզապես ասեք ոչ նաեւ այն ստեղծած իրավիճակներում, երբ որ դուք ունեք ձեր սեփական խնդիրները եւ պետք է անեք այն, այլ պարզապես ոչ թե վազել ինչ-որ օգնելու մեկին, եթե դուք չեք կարողանում օգնել ձեզ։ Այո, թերևս 5-րդ կետը շատ հետաքրքիր է, վերնագրիցել է զգացում, որ հետաքրքիր է, եւ այսպես վայելեք ոչինչ չանելը։ Սովորաբար կիրակի օրերը մենք անց ենք կացնում հաջորդ շաբաթվա յուրաքանչյուր օրվա պլանների վրա, թե ես ինչ պետք է անեմ, այս շաբին ուր պետք է գնամ եւ այլն եւ այլն, սակայն այդ ամենիչի հետ մեկտեղ նաեւ հոգեբանները նշում են, որ կարելի է վայելել ոչինչ չանելը, ուղղակի նստել, զբաղվել այն գործով, որը որ շատ եք սիրում, դա կլինի ավելի շատ արվեստի մասին է խոսքը, քանի որ գիտենք, որ արվեստով զբաղվելը ինքնին մարդուն էներգիա է հաղորդում, նկարչությամբ է զբաղվում, երաժշտություն եք լսում կամ պարզապես, ինչպես նշում են հոգեբանները, լստում եք պատուհանի մոտ եւ ուղղակի հետևում դրսում, թե ինչ է կատարվում։ Այո, եթե ասում են ամեն ինչի մեջ չափի, ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ, եւ պլանավորման մեջ նաեւ պետք է ընտրել ոսկե միջինը, եւ չպետք է ամեն ինչ պլանավորել, պետք է ինչ-որ մի բան բաց թողալ, հատկապես հանգստյան օրերի վերաբերյալ կարելի ասել, մի ծանրաբեռնեք այդ ամեն ինչը հաճելի բաներով, պլանավորված հաճելի բաներով, որովհետեւ կարող այն ինչը կապված է եղանակային կամ այլ մարդու այլ գործոնի հետ, կարող է նաեւ լինել այնպես, որ նրանք կարող են պարզապես չգալ ձեր երեկույթին կամ եղանակային պայմաններն էլ չստիպեն, որպեսզի թույլ չտան, որպեսզի դու գնաք լիճ լողանալու կամ առհասարակ ինչ-որ բան։ Պարզապես մի ինքջվեք դրանից եւ մի պլանավորեք ամեն ինչ, այլ պարզապես թողեք բացեր, որոնք հետո կարող եք այլ բանով լրացնել։
Ահա, 7-րդ կետը հարգելիներ, կապված է սնվելու հետ։ Աշխատանքային օրերին գրեթե մարդկանց, աշխատող մարդկանց մեծամասնությունը կհավաստի, որ մենք ուղղակի ուտում ենք ուտելու համար, ուտում ենք, քանի որ անհրաժեշտ է, ուտում ենք, քանի որ մեզ պետք է էներգիա, սակայն հոգեբաններն ասում են, որ գոնե հանգստյան օրերին մենք պետք է սնվելուն մեծ ուշադրություն դարձնենք եւ սնվենք այնպես, ինչպես մանուկ ժամանակ ենք սնվել, սնվել ենք, քանի որ դա մեզ անհրաժեշտ է եղել եւ մենք սիրով ենք սնվել։ Այնպես որ հատկապես հանգստյան օրերին փորձեք համեղ կերակուրներ եւ առողջարար կերակուրներ ընդունել, որ գոնե մնացած շփաթվա օրերին այդ էներգիան մնացած լինի ձեզ մեջ։ Շատ լավ, եւ սովորեք նաեւ լսել ձեր երազանքներին եւ ապրել դրանցով։ Իդեպ դա շատ լավ է, քանի որ լինում են պահեր, երբ որ դու գործի ժամանակ նստած ես աշխատավայրում եւ մտածում ես թե լինեի տանը ինչ կանեի, բայց չեք ունենում այդ հնարավորությունը անելու, իսկ եթե տանն եք եւ չգիտեք թե ինչ անել, կարելի է նաեւ սուզվել այդ երազանքների մեջ, պատկերացնել, որ դու գործի տեղն եք, նստած եք ձեր բազկաթորին, մտածում եք թե ինչ կանեի տանը, գուցե ուզում եք գնալ IT, գուցե ուզում եք ինչ-որ համեղ բան պատրաստել, գուցե պարզապես ուզում եք զանգել ձեր ընկերոջը եւ երկար ժամանակ խոսել նրա հետ, այդ դեպքում պարզապես դուք վերադառնում եք նույնիսկ կյանք եւ կատարում եք այդ ոչ թե պարզապես տեսնում եք, որ դուք աշխատանքի վայրում եք եւ չեք կարողանալ այդ։ Եվ քեզ թվում է, որ աշխարհից ամենաերջանիկ օրերից մեկն է, չէ՞ այդ օրը։ 9-րդը հարգելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր եւ խորիմաստ խորհուրդ է, հոգեբանները խորհուրդ են տվել սովորել լսել լռությունը, եւ նրանք փաստում են, որ եթե մենք փորձենք լսել լռությունը, այդ լռության մեջ մենք կլսենք ինքներս մեր եսի ձայնը եւ մենք ավելի լավ կհասկանանք ինչպես ոչ ոք այս կյանքում չի կարող հասկանալ։ Մենք գիտենք, որ մարդ ինքն իրեն շատ ավելի լավ է հասկանում, քան մնացած կլինեն թե հոգեբաններ, թե ամենամոտիկ ընկերը, միևնույն է, մարդը ինքն իրեն ավելի լավ է ճանաչում։ Այդ լռությունը նաև կապված է նրա հետ, որ դուք կարող եք ուղղակի նստել, հետևել ամբողջ օրը բնությամբ զմայլվել, եւ ուղղակի լռությունը մարդուն ավելի էներգիա է փոխանցում, եւ նա հաջորդ օրերի ընթացքում կարողանում է վայելել եւ ծախսել այդ էներգիան։ Այնպես որ հարգելիներս, փորձենք լսել յուրաքանչյուրս մեր իսկ լռությունը։ Եվ ամենավերջում, հարգելի բարեկամներ, այնինչ ամենաշատն է բացակայում մեր իրականության մեջ, դա շնորհակալ լինել։ Շնորհակալ եղեք անմիջապես ինքներդ ձեզ, որ դուք այս կյանքում եք, որ դուք ապրում եք, որ դուք ունեք այս հնարավորությունները, որ դուք ունեք մի կտոր հաց, որ դուք ունեք, չգիտեմ, սիրող մարդիկ, որոնց դուք սիրում եք, եւ պարզապես շնորհակալ եղեք, որ դուք կաք, որովհետեւ մեզ մոտ բացակայում է այդ ամեն ինչը։ Ինչ որ մեկին, ես միշտ սիրում եմ այդ բանն ասել, եթե ինչ որ մեկին դու այսօր վերցնես եւ ինչ որ մի բան տաս, նրանք չեն ասում քեզ շնորհակալություն, այլ պարզապես ասում են, տեսնես սա ինչի համար տվեց։ Ահա, ես գիտես ժամանակին ինչքան բան եմ արել, սա ինչ էր, որ նա տվեց։ Այ, տեսնես, մասա սակիջ բան։ Ու հետևությունները շարունակ։ Պարզապես եղեք շնորհակալ, շնորհակալություն ենք մենք էլ հայտնում ձեզ, որ դուք կաք, որ մենք էլ եթե դուք չլինեիք, մենք չենք կարող աշխատել, ում համար պետք է աշխատենք։ Աշխատում ենք ձեզ համար ցիրով, եւ շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար, որ այսօր անցկացրեցիք մեզ հետ մասնավորապես բացենակ։ Այո, շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, հուսանք մենք ձեզ ենք փոխանցում այն դրական եւ գեղեցիկը, որը որ մենք ինքներս փորձում ենք եւ վստահ ենք, որ փոխանցում ենք ձեզ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք ընտրել եք Ֆորտունա մարզային այսօրվա համար, նախատեսել ենք այսքանը, մնացեք միշտ բարի, ավտոստացություն։ Հաջողություն։